անցնենք ավելի մշակութային քննարկման, ինչ ես կարծում, մշակույթը այսօր ավելի շատ գործիք է հանդիսանում զարգացման, թե ավելի շատ մարդիկ դիտարկում են մշակույթը որպես ինչ-որ միջոցառումների կազմակերպում, որովհետև մենք գիտենք, որ երբ որ կազմակերպում են ինչ-որ համերգային ծրագիր կամ նմանատիպ ծրագրեր, իրենք ասում են, դե մենք կազմակերպեցինք այդ ամեն ինչը, դա մշակույթ էր, բայց արդյոք դա էր մշակույթը, թե ավելի խորը ենթատեքստ ունի այդ ամեն ինչը ու ինչ ձևով պետք է այդ ամեն ինչը ճիշտ ներկայացվի հասարակությանը, որպեսզի թե մենք, թե մեր քաղաքի հյուրերը ընդհանրապես հասկանան մեր մշակույթը ու սովորեն դա։ Շատ շատ լավ հարց է։ Ես այդ մասով կարող եմ ասել, որ ճիշտ թիրախավորված այսպես միջոցառումը, այսինքն դեպի մշակույթ, նաև ներկայացնում ես քո երկիրը, եթե այդ սխեման ճիշտ է կառուցված դեպի մշակույթ, ինձ թվում է կհաջողենք։